Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ լրատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ուկրաինայի իշխանությունները հրաժարվել են Ռուսաստանին հանձնել Մարիուպոլը։ Ուկրաինայի փոխվարչապետ Իրինա Վերշչուկի խոսքով Կիևն արդեն տեղեկացրել է Մոսկվային, որ քաղաքի հանձնման հարց չի քննարկում, տեղեկությունը տարածում է BBC-ին։ Իսկ ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը առաջարկել էր տեղական ժամանակով ժամը 5:00-ին հանձնվել Մարիուպոլում ամրացված ուկրաինական զինվորներին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ առաջարկին գրավոր պատասխան ստանալու դեպքում տեղական ժամանակով ժամը 10-ին բնակչության համար մարդասիրական միջանցքներ կբացվի։ Ռուսաստանի պաշտպանության ազգային կառավարման կենտրոնի ղեկավար գեներալ գնդապետ Միխայել Միզիցինչևը հայտնել է, որ տեղական պաշտպանյանները կկանգնեն ռազմական տրիբունայի առջև, եթե չհամաձայնեն հանձման պայմաններին։ Կիևում պայթյունների հետևանքով զոհվել է 4 մարդ, վիրավորվել 1, այս մասին հայտնել է Կիևի արտակարգ իրավիճակների ծառայության գլխավոր վարչությունը։ Ուկրաինայի մայրաքաղաքում պայթյունները հնչել են բնակելի տների և առևտրի կենտրոնների մերձակայքում, այս պահին հրշեջները փորձում են կասեցնել հրդեհը։ Տեղում մոբիլիզացված է 11 միավոր հրշեջ տեխնիկա և ավելի քան 60 հրշեջ։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցմամբ ռուս զինվորականների կողմից ռմբակոծվել է Պոդոլսկի շրջանը։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Ուկրաինայի հակաօդային պաշտպանության համակարգը կրակ է բացել օդում գտնվող անհայտ օբյեկտի վրա։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը հայտնել է, որ Ուկրաինա-Ռուսաստանի բանակցությունները կշարունակվեն առցանց մարտի 21-ին։ Ավելի վաղ ուկրաինական պատվիրակության անդամ ժողովրդական ծառայության խմբակցության ղեկավարը ասել է, որ փորձագիտական խմբերի մակարդակով բանակցությունները շարունակվում են ամենօրյա ռեժիմով։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը մարտի 25-ին կժամանի Լեհաստան, պաշտոնական հանդիպման օրակարգում կլինի Ուկրաինայի հարցը։ Տեղեկությունը տարածում է ԱՄՆ-ի նախագահի վարչակազմը։ Ջո Բայդենը կհանդիպի Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդայի հետ սպիտակ տան տվյալներով։ ԱՄՆ-ի նախագահը կմեկնի Լեհաստան ՆԱՏՕ-ի դաշնակիցների մեծ յոթնյակի և Եվրամիության ղեկավարների հետ Ուկրաինայի աջակցությունը քննարկելուց հետո։ Ուկրաինայի զինված ուժերն աջակցում են ռուս զինվորականներին Աստծո դատարանի ճանապարհին, ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր տեսաուղերձում։ Ըստ Զելենսկու, արդեն 25 օր է, ինչ ռուս զինվորականները փնտրում են և չեն կարողանում գտնել իրենց հորինած նացիստներին, որոնցից կարծես ուզում էին պաշտպանել ուկրաինացի ժողովրդին։ Ուկրաինայի նախագահ հայտնել է, որ Մարիուպոլի արվեստի դպրոցի ավիահարվածների արդյունքում զոհվածների թիվը դեռևս անհայտ է մնում։ Ուկրաինայի նախագահը խոսել է նաև Ռուսաստանի հետ բանակցությունների մասին։ Հեռախոսազրույց Մեծ Բրիտանիայի կառավարության ղեկավարի և Ուկրաինայի նախագահի միջև Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը ասել է, որ Մեծ Բրիտանիան կաջակցի Ուկրաինային ՆԱՏՕ-ի և մեծ յոթնակի հանդիպումներում։ Միացյալ թագավորությունը կշարունակի մեծացնել իր ռազմական, տնտեսական և դիվանագիտական աջակցությունը վերջ դնելու այս սարսափելի հակամարտության, ասել է Ջոնսոնը։ Եվ վերջում կորոնատվյալները, մեկ օրում անցկացվել է 5,885 թեստ, արդյունքում արձանագրվել է 475 նոր դեպք, կապակինվել է 1,225-ը, մահացել 8-ը։ Երկրում կորոնավարակի բացահայտման դրականության ցուցանիշներն են օրականը 6.25, վերջին 14 օրվանը 8.23 և վերջին 7 օրվանը 5.42, մեկ օրում անցկացվել է 130 պատվաստում։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին։